Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության բնապահպանության եւ ընդերքի տեղչական մարմինը ստեղծվել է կառավարության 2017 թվականի համապատասխան որոշմամբ։ Հայաստանի Հանրապետության էներգետիկայի եւ բնապահպանության նախարարությունների ընդերքի տեղչությունների միավորման արդյունքում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ընդունեց տեղչության ղեկավար Եղիշ Տերտերյանին եւ տեղչության ներկայացուցիչներին։ Հանդիպմանը ներկային նաեւ մարզի ուժային կառույցների ղեկավարներ, Լոռու մարզի դատախազը, տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչներ, պաշտոնյաներ։ Եղիշ Տերտերյանը նախոսեց տեղչական մարմնի ստեղծման նպատակի մասին, աշխատանքում կարևորելով մի շարք գործոններ։ Որ ստեղծված որպես կառույց, շատ կարևորում ենք մեր շրջայցերը մարզեր և կարևորում ենք շատ տեղական ինքնակառավարման մարմինների հետ մեր հանդիպումները, ինչու՞ չէ նաև ուժային կառույցների ղեկավարների տեղական, որովհետև մենք մեր համագործակցությունը առանց փոխադարձ փոխօգնության և փոխհմբռնման չենք էլ պատկերացնում։ Մարզային այցելության ընթացքում վերջինս հայտնեց նաև համոզվածություն այն մասին, որ ակտիվ համագործակցությունից աշխատանքը կշահի։ Արդյունաբերական մարզը նաև բնապահպանական մի շարք խնդիրներ ունի, դրանց կողքին մեծ է նաև անտառահատումների կախման խնդիրը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը նշում է, որ մարզպետանի աշխատակիցների համայնքների ղեկավարների օգնությամբ բացատրական աշխատանքներ են իրականացվում բնակիչների շրջանում ապօրինի անտառահատումներից զերծ մնալու համար։ Վարչապետի հետ քննարկելուց մենք հասկացանք, որ պետք է գյուղացիների համար հատուկ պատուհան բացվի, որպեսզի իրենք իրենց ձմռան գյուղացման վարելակարգի խնդիրները կարողանան ինչ-որ չափով կարգավորել։ Հատկապես մեր մարզում, որ անտառներով հարուստ է հանրապետության մնացած մարզերի հետ համեմատ, և բնակչությունը սովոր է եղել, որ իր ձմռան փայտը պետք է հենց մարզի ներսից ապահովի, և սա բերում է լրացուցիչ դժվարություն։ Իհարկե մենք շատ լավ գիտակցում ենք, որ բնապահպանական խնդիրները մեզ համար շատ ավելի կարևոր են, քան տեսարանային այդ պահանջները, ամենայն դեպս պետք է նաև ճիշտ հասկանալ գյուղացիների պահանջի փորձել ընդառաջել, որպեսզի ձմռանը կապված իրենց խնդիրներ չունենան։ Սա համատեղ խնդիր է, որ երկուստային դեպք միասին մենք իսկ ահա տեղչությունը ստուգումներ է իրականացրել 170 000 հեկտար անտառային տարածքում, որն ընդգրկել է Լոռու, Տավուշի և Սյունիքի մարզերը, խախտումներ են արձանագրվել, որոնք շատ շուտով կհրապարակվեն, քննարկվեցի նորակարգային մի շարք այլ հարցեր։ Օրենքի որոշ դրույթների մասին բարձրաձայնեց նաև մարզի դատախազը, տեղչության ղեկավարը հույս հայտնեց, որ վերբարձրացված բոլոր հարցերն ու խնդիրները կքննարկվեն լուծման ուղիներ գտնելու նպատակով, իսկ նման հանդիպումները շարունակական բնույթ կունենան։ Անահիտ Կարապետյան, Արայն Ավագյան, Մոլորակ։